Indeed, I'm delighted to take part in this traditional press conference on very symbolical time. 74 years ago, the historic Schuman Declaration started the unique project of peace, unity, and cooperation among European nations. And at the time, nobody would truly believe the project would go so far and still would become the most attractive one globally. Armenia has been a part of European civilization for centuries and for 30 տարի ինչ մենք ակտիվորեն աշխատում ենք եվրոպական ընտանիքում մեր տեղն ու դերը վերահաստատելու ուղղությամբ, մեր ամրապնդելով իրավունքի կերիշխանությունը, ապահովելով հարգանքը մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների նկատմամբ։ Հանրահայտ է, որ Եվրոպական միությունը եղել և մնում է մեր հիմնական գործընկերը և դոնորը երկրի բարեփոխումների օրակարգում, աջակցելով այս բարդ գործընթացներին, իսկապես գործընկերությունը երբեք այդքան ինտենսիվ չի եղել Եվրամիության հետ, ինչքան այս օրերին է, վերջին ժամանակներում է։ Այստեղ մոտ 3 տարի է, ինչ Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված համագործակցության համաձայնագիրը շրջանակային փաստաթուղթը լիովին ուժի մեջ է մտել, և այսօր այն Եվրամիության, Ֆրանսիա և մյուս գործընկերների հետ բոլոր ճանկերը գործադրվում են այն ավելի լավ իրագործելու ուղղությամբ, ասպես Մարագոսը նշեց, քաղաքական երկխոսությունը, անվտանգության բաղադրիչը, սա նոր ուղղություն է, և գիտեք, որ սա առաջնահերթություն է մեզ համար, Եվրամիության դերը անփոխարինելի այս առումով։ Մարդասիրական իրավիճակի հետևանքների հաղթահարման առումով Եվրամիությունը ինչպես միշտ հիմնական դոնորն է և աջակիցը, հրացուցիչ քայլեր են ձեռնարկել նաև այդ ուղղությամբ ապրիլի 5-ի հանդիպման ընթացքում ևս, մենք լիահույս ենք, որ կարողանանք ամրապնդել և հարստացնել գործընկերության մեր օրակարգը, այն էլ ավելի բարձր մակարդակի հասցնել մեր ժողովրդի քաղաքական կամքը և նկարտումն է դրա հիմքը։ Մենք սերտորեն աշխատում ենք, որպեսզի այդ թարմացումը հնարավորինս լայն և խորը լինի։ Եվ իսկապես, կարող ենք մեկ առ մեկ քննարկել տարբեր նախագծերը, որոնք նշվեցին և այդվում նաև վերանդր սահմանամերջ շրջանների դիմակայանության ապահովման գործում դիտորդների կարևոր տերի մասին, Սյունիքում, Հարավային մարզերում այդ մասին բոլորը գիտեն, դանապաստում է տարածաշրջանում խաղաղության և կայունությանը, և օրինակելի համագործակցություն կա Եվրամիության պատվիրակության հետ, որ ունին պես այդ մասինը վկայում։ Այո, իսկապես շատ հաճելի է կառավարության անունից, արտաքին գործերի նախարարության անունից մեր ճերմագույն շնորհավորանքը հղել բոլորիս, եվրոպացիներիս, հստակ մաղթելով խաղաղություն, բարերություն, բարեկեցություն, մենք ապրում ենք պտրկահույժ ժամանակներում և նոս համարսա նաև բավական բարդ շրջան է, բայց ճգնաժամը միշտ նոր հնարավորություններ է ստեղծում և մենք փորձում ենք այդ հնարավորությունները օգտագործել մշտական աշխատանքով, մշտապես ճանկեր գործադրելով, այսինքն առիթն օգտագործել դեսպան Մարագոսին շնորհակալություն հայտնելու համար այս ուղղությամբ անսպար ճանկեր գործադրելու համար, և նրան հավաստիացնել, որ մենք պատրաստ ենք սերտորեն համագործակցել ապագա տարիներին։ Կրկին ուրախ ենք, որ տոնում ենք այսօրը միասին, հրաշալի ծրագիր կա այսօր, սա միայն սկիզբն է, եկեք կրկին միասին, տոնենք օրը և պահպանենք մեր լավատեսությունն առ ապագա, դա է մեզ այսպես ուժեղ միավորող գործոնը։